Ոնց եք։ Լավ շենքը նկարես, էլի լրիվ քանդվել է։ Երեկվա քամին, չէ՞, Երեկվա, հա, բա երեկվա քամին ա։ Քամի չէր, փոթորիկ էր, փոթորիկ։ Կարկուտը, կարկուտ, ախր, դες բան չեմ տեսել։ Հա։ Հիմա այսօր հավաքվել եք, պահանջում եք ինչ։ Փոխհատուցում, չէ՞, որ մարզպետարանը, կառավարությունը։ Բայց մենք կարանք սարքենք 3 միլիոնից ավել ծախս։ Կարա ձեզ, էդի, Հա։ հարգանքներս։ Էդի իմ տունն ա, որ ասենք նկարել եմ լրիվ, Նկարներ էլ ունենք։ հիմա նկարել Չէ, հեսա կգնանք, կգնանք, կգնանք։ Ա, ինքն ա ապրեմ, Ես եմ էլն ա։ ապրում այդ տունը, հիմա ասենք բոլորը նկարել եմ, սաղ վիդեոյով, կարամ ցույց տամ, կարամ նկարով ցույց Հա, էդի տամ կգնանք, բոլորը։ չէ, կգնանք։ Հիմա այսօր հավաքվել եք այստեղ, ձեր պահանջը։ Մեր պահանջը, որ ասենք այս վնասը փոխհատուցվի։ Միլիոնների ծախս ա։ Միլիոնների ծախս ա։ Գյուղացին չէ որ ծախսը արել ա, որ ապրի հիմա։ Իսկ ինչ անի հիմա։ Կասեք իմանամ։ Գյուղացին այդքան ծախս ա արել, այդքան հող ա դրել։ Հասկացանք, որ ասենք բնության հետ չես կարա ոչ մի բան անել։ Բայց կարան գոնե օգնեն, չէ, սատար կանգնեն։ Կարող են օգնել, բայց բնության հետ ոչ մեկ չի կարա, ասենք, լեզու գտնի, որ ասի սենց արեց, էսի արեց։ Բոլորն էլ ասենք բնություն արել։ Պետք է անպայման փոխհատուցվի գյուղացուն։ Գյուղացու բերքը տենակ հիմա սաղ վնասվել ա։ Մենակ Բոլորը։ ցանկատարածությունները չէ, նաև ծառերը, ծիրաններին։ Բանը, Շենքը, էլեկտրականությունը, ստոլբը, հոսանքի շինությունները, լարեր, լրիվ, բոլոր, լրիվ։ բոլոր։ Բայց հիմա գյուղը հոսանք ունի։ Մի մասը ունի, մի մասն էլ չկա, լա ստոլբը թե մինչև մի պարգած է։ Իսկ մի մասին էլ որ գնաք նկարեք ավելի կտենաք։ Այդ որ մաս ունի, որ մի հատ Չէ, Բանը, մեր գիծը կա կեսը ոնց որ։ ունի, որ Չկա, անջատել են, ուրեմն էլ են անջատել։ Ունեն մարդիկ։ Հիմա ասենք մեր պահանջը այն ա, որ ասենք գյուղացուն չանտեսել, հատուցել, գան նկարեն, ցույց տան կառավարությանը, որ սենց ա գյուղացու վիճակը, որոշեն, որ պետք է գյուղացուն օգնել, շանս են։ Էդ ա մեր պահանջը, բայց հիմա արդյոք կանեն, աղետի հետ ոչ մի բան չեք կարող անել, ոչ մի բան, ոչ մի, չկա ոչ մի բան անելու։ Գյուղի մեծ մասը տուժել ա։ Ցանկատարածություններից բռնած, չէ։ Որը որ տուժել ա, կարգի, սաղ բույսերը ջարդվել ա, սաղ բույսերը վնասվել ա, ու ասենք Ջերմոցներ էլ ա, չէ, վնասվել։ Բագին, հա, ջերմատնացել ա, ջղել, որին է ջարդել ա, որին է ջղել ա, մեկի կրիշն ա տարել, մեկի չգիտեմ, մի քանիսի ա, ոչ թե մեկի, կրիշներն ա տարել, բույսերն ա վնասել։ Իսկ բան հիմա որ ասել եք, մարզպետարանից ներկայացուցիչներ եկել են, Մեծամոր համայնքի պետն ա եկել, ղեկավարը, Մեծամորի, հա։ Մեծամոր համայնքի ղեկավարն ա եկել, նու քննարկել են, որոշել են մի քանի մարդկանց այցելելով, հողերը նայելով, կորոշեն էլի վերջում ինչ ա կատարվում։ Ռամժան ջան, ես ուզում եմ մի բան նշեմ։ Հիմա ես կարող եմ փաստ նկարածս ցույց տամ, եթե իհարկե դժվար Չէ, չի։ կգնանք, կգնանք ամենաճիշտը։ Այնտեղ տենանք։ Հեն, ձեր հողամասն էլ ա ավիրե։ Հա։ Ջերմոցներ ա թե։ Չէ։ Հա։ Մշակելի հող։ Հին ստոլբեք ա, քամին լարում է պարգում։ Լարերը հին, ստոլբեքը հին։ Սրանք սաղ պիտի փոխվի էլի գոնե։ Ձերն էլ ա, չէ, ձեր հողամասն էլ ա ավիրը, չէ, որտեղ ա։ Շատ ա հեռու պապի։ Հա։ Գրանիսի մեջ։ Էդի ոնց ա, որտեղ։ Մարգարա է, Զաբուրի մեջ։ Բայց դե կարանք մտնենք։ Դե քեզ ինձ թվում է կթողեն։ Լրիվ ավիրել ա, չէ, ցանկատարածություններ։ Ոչ մի բան չի թողել։ Հա։ Իսի վարչական ղեկավարի տեղն է, չէ՞։ Այնտեղ է։ Ավտո վերցեմ այդ հանգ։ Հա։ Էս երեկվա քամուց հա ընկե։ Հիմի հոսանք չկա, չէ՞։ Հոսանք չկա, արագիլի գունը վրեն, արագիլներն են սատկեր են։ Խ, արագիլները բալիս, բալիս։ Էս 2 տարի առաջ հա ասես եկեք սարքեք, եկեք Փոխեք, հա։ Փոխեք։ Ոչ մեկը ոչ մի ձև չարձագանքեց։ Որ փոխեն, հո սենց չէր ելնի։ Մինչև սենց եղավ։ Բունն էլ այնտեղ, հա։ Հա, հա։ Այնտեղ ձագերի։ Ձագերն էլ արա 3 հատ սատկած։ Արի, արի քուչի ջան։ Արի քուչի ջան։ Բարև ձեզ։ Տո լավա դրսում մարդ չի եղել, է։ Մարդը լեր կամ ավտո անցնելուց լեր սենց։ Վայ, Արագիլ ջան։ Հետո էլ ասում են բարև Արագիլ, բախտի Արագիլ։ 2 տարի առաջ որ գային փոխեին, հո սենց չէր ելնի։ Քանի անգամ զգուշացրել են, տեղյակ են պահել, ոչ մի արձագանք։ Ու մեկ տեղյակ պահել, մարզպետարան, Մարզպետարան չենք ասել, համայնքի ղեկավարություն էլի։ Հա։ Հա։ Գյուղի հսկիչին ենք ասել բան, ոչ մի արձագանք։ Մեկը մյուսի վրա գցելով։ Վարդանաշեն, չէ, ժողովուրդ, Հուլիսի 7-ն է, գտնվում ենք Արմավիրի մարզի Մեծամոր խոշորացված համայնքի Վարդանաշեն բնակավայրում, որտեղ երեկ մի քանի րոպե տեղացած անձրևը, կարկուտը, ուժեղ քամին ավերածություններ է արել գյուղում, կոտրել է պտղատու հարյուրավոր ծառեր, բերքատու ծառեր, որի վրա անգամ բերքն արդեն որոշ ծառատեսակների պիտի հավաքվեր, տապալվել է էլեկտրասյուներ, փայտե սյուներ։ Ահա հիմա գտնվում ենք Վարդանաշեն գյուղի, որ փողոցն էր սա։ Երկրորդ փողոց։ Երկրորդ փողոց, որտեղ բնակիչը 2 տարի խնդրել է, հորդորել է, պահանջել է, որ ինչ անեն, որ այս սյունը փոխեն, չէ՞։ Հա, հեն սյունը փոխեն։ Որ սյունը փոխեն, սակայն այն որ ասում է ձայն բարբարո հանապատի չեն փոխել, ինչի համար պատասխանատուներին կարելի է այն ամենավերջին խոսքերն ուղղել, ու հիմա երեկ պարզապես երջանիկ պատահականություն է, որ այս էլեկտրասյան փտած դարնապրած էլեկտրասյան տապալման հետևանքով քաղաքացիները չեն տուժել, սակայն սյան վրա, ինչպես Արմավիրի մարզի, Արարատի մարզի, Արագածոտնի մարզի մի քանի գյուղերում արագիլի բունը վնասվել է ու իրեք արագիլ են, չէ՞, այդ ձագ ու երեք արագիլներ սատկել են։ Հիմա այս պահին այս փողոցում նույնպես հոսանք չկա, չէ՞։ Չէ, ոչ միտեղ ոչ էլ ջուր կա։ Ոչ հոսանք կա, ոչ ջուր կա, այն որ ասում է կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Հիմա տեսնում եք, դարն ապրած փտած սյունը, եթե ժամանակին լսեին բնակչին ու փոխեին սյունը, վստահ եմ, սա չէր տապալվի քամու հետևանքով։ Հիմա ով է փոխհատուցելու գյուղացիների վնասը, միլիոնների վնաս է։ Մարդիկ այսօր անգամ ճանապարհը փակել են, բայց ընդառաջելով պատասխանատուներին այդ բողոքի ակցիան ժամանակավորապես դադարեցրել են։ Գոնե այս պահին պիտի օպերատիվ ժամանեն Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության, Վիոլա ջուր ընկերության ներկայացուցիչները, շատ արագ կարգավորեն։ Այս սյունը պիտի շատ արագ փոխվի, որպեսզի բնակիչները, առանց էն էլ միլիոնների վնաս կրած բնակիչները գոնե ստանան ջուր, ստանան էլեկտրաէներգիա։ Էսի որ փողոցն էր։ Երկրորդ փողոց։ Մենակ M6-ն է, չէ՞ եկել։ Հենա M6-ի լենթն եմ տեսնում էլի։ Օպերատիվ, ինչպես միշտ, միայն փրկարար ծառայությունն է գործում։ Բայց դե փրկարար ծառայությունը ինչ անի։ Փրկարար ծառայությունը լծակ չունի, ստոլբա փոխի, ջրագիծ փոխի։ Հիմա գոնե հարգելի խնդրանքով այստեղից դիմում եմ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գործերի ժամանակավոր կառավարիչ Ռոմանոս Պետրոսյանին, որպեսզի եթե նա հիմա տեղեկանա, հաստատ խումբը կմոտենա։ Մոտենան, փոխեն, սա էս մենակ սա չի։ Նմանատիպ լիքը սյուներ կան, չէ՞, գյուղում։ Կամչան ջան, այս փողոցի վերջը ես էի քեզ ահազանգ։ Հա։ Փողոցի վերջը իմ տունն է, որ կրիշով, մրիշով։ Քու կրիշն է, հեսա կգնանք, հեսա այնտեղ կգնանք։ Տես մեր վնաս կրած մարդը։ Մի վնաս կրող էլ հեսա, որ նորից տանիքը չկա։ Ագին էլ ասին ծիրանի ծառեր, բան, սա բան ա եղել։ Ամեն ինչ, դաշտերը, ոչ մի բան Իմ կոնկրետ դաշտ է, ոչ մի բան չկա, կարկուտը բարի է։ Ինչ եք սա, նե։ Բիբար բադրջան, խնդրեմ։ Ամեն ինչ, բիբար, ձմերու, բադրջան։ Սա ավիրել է։ Ինչքան տևեց էդի։ Երևի 25 րոպե, կես ժամ։ Կես ժամ էլ չի տևել այդքան երևի։ Ամենասարսուռ վիճակը տևել է երևի 3-ից 4 րոպե, որ էդ 3-4 րոպեում ինչ կար ավիրեց, ինչ կար ջարդեց։ Ոչ մի բան։ Քանի, ինչքան հեկտար կլինի։ Մի հեկտար կես։ Մի հեկտար էդ գնաց կոր ավելի։ Էդի մի մարդ ունը։ Էդի մենակ իմը չի տես, գյուղի Գիտեմ։ 75-70% ունին վիճակ։ Չկա մեկը, որ Տուժած։ տուժած չլինի։ Իրեն ասեն ապահովագրեք կամ փոխհատուցենք, լավ մի երբ կփոխհատուցեք։ Այ ցավը տանը մեսի ապահովագրելու հետ ինչ կապ ունի, 2 տարի է քեզ ճղում ես, ասում ես եկեք փոխեք։ Վտանգ է։ Փառտան կասում, որ այդ պայն ստեղով ավտո չի անցել, երեխեք խաղալիս չեն եղել։ Մի տարի հիմա այդ ինչ ծախենք, որ Պրտած ճամփի մեջտեղ է լցած, հենց իմ հայատի մեջ է, Հա, ջրի գոլի մեջ։ երեկ ժամը 5-ից էս վիճակն է, հələ որ մարդ չկա։ Հələ որ չկա, հեսա հասնում ենք։ Հեսա հասնում ենք։ Նոյի ագրավն են, ագրավը գալիս է, հետևից պիտի ղուժ ղրկես։ Ոնց լույս, ոնց ջուր, ոչ մի բան, Գալուց էլ ոչ այնպես մի բան։ մարդիկ են գալի, որ ասում են մենք իրավասու չենք ինչ-որ հարց։ Է, բա խեք եկի ասա։ Չգիտենք։ Ասում գնացեք թող գա այն մարդը, ով որ իրավասու է այդ հարցին պատասխանելու, ասում են տեղյակ ենք պահել։ Այդ տեղյակ պահելը մի բան է, գործը Ժողովուրդ, գյուղում ինչքան բնակչություն կլինի։ Մոտավորապես։ 470։ Չէ, Ինչ 400։ 1000 Չէ, դու բան, այդքան տուն կա։ Տնտեսություն, այդքան տուն կա, մի 2000-ից 2000-ից ավել կլինի։ 235 տնտեսություն է, Հա։ ունենք 800, մոտ 800 ընտրող, Ընտրող, բա երեխեքը, բան չափահասները, բաները։ չափահասներն էլ երևի Մի 3000-ից ավել կլինի։ Չէ, մի 1300, 1400, հա, թող տենց մինիմալ թվերով ասենք, էլի։ Հա, 2000։ Ես մի տարվա ընթացքում լավ մենք ոնց ենք անելու, ոնց Գյուղացին ենք ապրել մի ապրելու։ տարի, որ հանկարծ մինուս գնաց, ասես 10 տարի շողուլի չի։ Ոնց ենք այս մի տարվա մենք ապրելու։ Հեսա եկա մի օր հանկարծ հոսանքը ուշացրեցի, Մի վայրկյան Ավտոմատ դրան անջատում պարտիզպանում են։ չի միանը։ Ավտոմատ անջատել Դելեք են։ ելեք հա տնեք, հեն ավտոն կայնած է, ես եմ գնացել շիֆերն ու տախտակն էլ առել բերել։ Խի ես պիտի անը։ Հոսանքները փրտած լցած է ջրի գոլի մեջ, ես պիտի ավտեմ ընդի։ Հն, էս էլ երեկ ա եղել, հն։ Էսի հոսանքի լարերն ա, թե ինտերնետի։ Ոչ, հոսանքի, հոսանքի։ Ա, հոսանքն է, հեսա դրա համար է ժողովուրդը հոսանք չունի ստե։ Հեսա նայ։ Հə? Դժվար էլ ունենա մոտակա մի շաբաթ։ Եթե այս կերպ։ գնա։ Էս այս տան կրիշն էլ ա, չէ՞ բան եղե։ Չէ, կրիշ բան արե։ Կեսը չկա, հավաքել արել, թափել ենք այնա, մատերիալ առել բերել են, բայց Բայց ես հոսանքի լարերը անտեր ու դուրս թափած ա։ Հեսա։ Ժամը 4-ից էս վիճակն ասենք մենք։ Հələ էլեկտրոցանց չեք ասել էլեկտրոցանց։ Ժամը 4-ից տեղյակ ենք։ Մարդիկ այսօր նոր Խնդրեմ, նայ, Շամշան ջան, այնա։ Հա։ Մատերիալները։ Տո լավա երեխեքը խաղալուց չեն եղել։ Չէ՞, չէ, ախպեր։ Իսի վտանգավոր է, այս հոսանքը ջրի մեջ բարև ձեզ։ Չկա, այս գրիշը չկա։ Գրիշը տարածա, չէ՞։ Հə։ Այս հոսանքի լարերը։ Ահ, հեսա գրիշը լրիվ տարել ա։ Էլա, չէ՞։ Նայ, էս տրում են ջարդել ա քամին երկու կտորով։ Ո, հեսա։ Ստես նայ, էս ասկո չկա։ Չէ, այնտեղից ավելի լավ նկարվավ։ Բայց հեսա սախ բաց ա, էլի, էսի շուտ պիտի ստիպված անես, որ անձրևը չտա։ Ինչ անեմ, տարբերակ չկա, այնա 1000 ռեմոնտած է սաղ 300, լրիվ պատալոկը լրիվ թրջել ա, պատերով, մատերով։ Մի հատ 10 վայրկյան անգամ տևեց։ Ինչ է այդ քամին։ Հա։ Գլուխս բարձրի ախպեր, տենամ ես ոչ կրիշը կա, ամբողջը սենց այդ բանը բլած վրես, որ ասես ես ինչ կատարվում։ Էդի երեկ էլի։ Հա, երեկ այդ ժամի։ Նայ, ես այս նկարներ ունեմ, կարամ քեզ փոխանցեմ, եթե պետք է։ Այս խեղճ արագիլներն ինչ իմանան, որ այնտեղ մի քանի 100 մետր կողմ արագիլները սատկել են։ Հիմա այս տանիքը, հեսա, որ ստե թափված է, ձեր տանից է, Հա։ քամին, տենց ուժեղ քամին։ Երե ամբողջ ինքը երկու տակով ծալել է ամբողջ կրիշը։ Քանի քառակուսի կլինի։ Մոտավոր 10-15-ի վրա Հա։ չափի բան է։ Այսինքն տունն եք դուք, որ քամին տեսա։ Ես անմիջապես հենց նավեսի այս վառոդի դիմաց եմ եղել։ Հա, գործ էիր անում։ Հա, մեքենայի պատուհանը բաց էր, հելա որ փակեի անձրև չլցվեր, այս ներս մտնելն ու միանգամից տանիքի տանելը ոնց որ Հեսա, հեսա։ Լավ, աստեղ երեխեք խաղալիս չեն եղել։ Բարև տատ։ Պատկերացնում ես, ստեղ երեխաք խաղալուց ցլնեին, այս Ֆորդը միշտ ոնց որ ստե է ստե է կանգնած։ Այս անգամ բախտերից բերել է, որ այդ մեքենան այդ անգամ մտել։ Քանի մետր ա բերը շպրտե մոտավորապես։ Մի 30-40 երևի։ 25-ից 30 մետր։ Սա որ փողոցն ա։ Երկրորդ փողոցն։ Էս էլ ա երկրորդ փողոց։ Վարդանաշեն, ձեր տունը ո՞րն ա։ Չէ, հասցեն, որ 8-րդ տան տանիքը քամին վայրկյանների ընթացքում պոկ է, շպրտե, էլ էստեղ էլ էլեկտրասյուն տապալ է։ Բա էլեկտրասյունն էստեղ, Հա։ վթարային մի վիճակ է։ Հա։ Հիմա դուք էլ հոսանք չունեք։ Ոնց կունենանք, էս ամբողջը կդրա։ Օր, էս ինչ ա, տան լրիվ բան, այ ցավը տանը։ Հեսա։ Սրա տանիքն է, էլի։ Հա, էս սենց մինչև վերջ ու Փլուզում էլ ա տվել, այ քու ցավը տանեմ։ Վայ, խեղճ գյուղացին ինչ անի։ Էս էլ բարձր լարման հոսանք կլինի, չէ՞։ Եռաֆազ։ Ա, եռաֆազ, բա։ Վայ։ Խեղճ մարդը։ Իմաստուն է։ Լավ ա, երեխեք չեն եղել խաղալուց։ Կինս ու երեխաս այ այստեղ էին կանգնած։ Ես եմ վառոդի մոտ։ Հրաշքով են փրկվել։ Ներսում էլ ա բան եղել, թե չէ, ներսում չէ, չէ։ Ինչ արեց դեռ էս վերևի հատվածով ամբողջը։ Այս պահին գտնվում ենք Արմավիրի մարզի Մեծամոր խոշորացված համայնքի Վարդանաշեն բնակավայրի փողոցներից մեկում, երկրորդ փողոցի 8-րդ տուն, չէ՞։ 8-րդ տանը, որտեղ տան անդամները պարզապես երեկ հրաշքով են փրկվել։ Հիմա տեսնում եք, տանիքի մի հատված ուժեղ քամին պոկել, շպրտել է հարևանի տուն, տապալել է դարնապրած փայտե էլեկտրասյունը իր հաշվիշներով։ Ժամը քանիսն էր, որ դուք տունն եք, ասիկ անձրևի համար, ասիկ ավտոյի դուռը փակեմ։ Մեքենայի պատուհանը բաց էր, ասեցի փակեմ, դուրս եկա, մեքենան այստեղ կանգնած էր։ Հա։ Հա, պատուհանը փակեցի, առաջացա դեպի վառոդը։ Հա։ Մուտք գործեցի ոնց որ ներս ու Տեսար, կրիշը չկա, հանեց օդ։ Չէ, ինքը սենց բան է, ոնց որ քամին մտել էր տակը, այսպես վիբրացիա էր անում կրիշը ու ընթացքում Տարավ շպրտեց հարևանի տուն։ Հարևանի, հա։ Ու երեկվանից հոսանք չունեք։ Երեկվանից Ամբողջ փողոցը չունի, այս փողոցն էլ չունի։ Ժամը երևի Կինդ ու երեխադ էլ ընդեղ են եղել, է։ Հա, առաջացել էին այդ բանի կողքը կանգնել էին։ Հիմա տեսեք, որ ասում եմ մարդիկ հրաշքով փրկվել են, ողջունելի է, լավ ա իրանց բան չի եղել, բայց գոնե հարգելի պատասխանատուներ, հարգելի չինովնիկներ, դուք այսօր առավոտյան գոնե պիտի այստեղ լինեիք, լուծեիք էլեկտրաէներգիայի ժամանակավոր գոնե վերականգնումը մինչև փտած հենասյուները, որ գյուղում լիքն են, փոխարինվի նորով։ Հիմի տեսեք, այս որ տեսնում եք, երկաթ, փայտե գերանները, դա տանիքի մի մասն է, ամբողջ տանիքը քամին պոկը շպրտել է հարևանի տուն։ Այստեղ են, չէ՞ եղել կինդ ու Ախները բերել է, մի մետր այն կողմ չեն եղել։ Հա, թե չէ, այս քարերը բան, Քարերը սա ամբողջը բլելու էր բռնել է։ Իրանք այս հատվածում էին կանգնած։ Այդտեղ են կանգնած եղել։ Այստեղ այս հատվածում էին կանգնած։ Ու այստեղից տվել շպրտե, տարել ա հարևանի տուն, լավ ա հարևանի տանն էլ հայաթում երեխեք բան չեն եղել։ Այս հարևանի տունն ա, չէ՞ տարել։ Այ, հեսա, նույն վիճակը հարևանի տունն ա, հարևանն էլ հոսանք չունի, այն հոսանքի լարերը։ Նայում ես, քեզ թվում ա ոնց որ են որ լվացքի պարանը լինի։ Մնում ա լվացքը փռեն վերեն չորացեն։ Էս էլ բնակչի տան տանիքն ա, որ վայրկյանների ընթացքում քամին շպրտել ա։ Լավ ա, որ դրսում մարդ չի եղել այս պահին։ Ինքան է ծանր է էսի, այ ցավը տանում, ոնց է պոկել է։ 30 հոգով հազիվ էսի կբարձրացնեք։ Չէ՞։ Հլնա ինչ ամուր գերաններ ա։ Դաժե կապ տված տեղերից, որ Պոկել է, հա, հետա, հետա, պոկել է։ Եղել որ բան չլինի, այդ կատանգի կտրել է, տարել է։ Ես իմ ձեռով եմ հավաքել, թուլ էլ չեմ հավաքել, որ ասեմ պրոստը տակ հավաքել ես։ 10 օր տանջվել եմ սրա վրա, չհաշված այսքան ծախսը։ Իսկ եկել են ղեկավարություն գյուղապետարանից, մարզպետարանից։ Վարչական ղեկավարն է եկել նկարը գնացել։ Վարչական ղեկավարը այդքան բյուջե չունի, պիտի մարզպետարանն ու կառավարությունը օգնեն, էլի։ Թե չէ վարչական ղեկավարին այդքան ֆինանս չունի, էլի, բյուջե չունի։ Կամ Մեծամորի քաղաքապետարանը, կամ Արմավիրի մարզպետարանը։ Բարձրանակ էս ավազի վրան, այդ վերևի հատվածը ավելի պարզ երևում է ինչա պատրվում։ Հա, այդտեղից ավելի լավ երևում։ Ու սա ասացել է ավելի։ Լրիվ։ Միակ լավ լուրը այնա, որ գոնե մարդիկ չեն տուժել, էլի մարդկանց վրա չի ընկել, վնասվածքներ, հա, էլի։ Ու փոքրիկ մեջի վերքը։ Դե մեջի վերքը արդեն փչանում է, չէ՞։ Չկա։ Չէ, չէ, Բանի պիտու չի։ Տարերն են ա, հեսա, տես, հա։ Խեղճ գյուղացին։ Հենց է ջերմոցը լրիվ։ Փոքրից էլ արմատա։ Հա, տեղաշարժվել է սա։ Կռուբեկ մեջտեղի, Հա, այստեղ կողքի։ հա, խեղճ մարդը։ Նայում ես երկաթներով սիրուն սարքած ջերմոց է։ Ա դե բնության դեմը ոչ ոք չի կարա։ Միայն Աստված։ Նայ։ Ո, հեսա նայ, տես, հեսա։ Կոտրվել է։ Որ ուզենաս սանես չես կարող։ Ինչ։ Որ ուզենաս սենց քանդես չես կարող։ Հա։ Սաղ ավերել է։ Բույսը արմատախիլ է լավ, Հա։ բանի պիտի։ Էսի կփչանա արդեն, վсё։ Արդեն Խեղճ գյուղացի։ Արդեն փչացած է հեսա։ Էնա նայ։ Հեսա նայ տես։ Նոր պետք է կարմրեր բույսը։ Հա, պամիդորը չէ՞։ Հա, պամիդորը։ Այստեղ էլ ինչ։ Ոչ մի բան անել հնարավոր չէ։ Կաթիլայինով էլ որակով է սարքած է, նայ, տեսնում ես։ Այն որ ասում է հոգի ա դրել էս մարդը էս ջերմոցի մեջ։ Ու սենց վայրկյանների ընթացքում սաղ ընկնում է ջուրը։ Առաջին հայացքից բան չկա, Ոնց չկա։ բայց Մի շաբաթվա աշխատանք է, 3 վայրկյանում գնաց ջուրը։ Մի ժողով ժամանակավոր բացեցիք ճանապարհը, խոստացան կօգնեն։ Բացել ենք, ասում են, որ սաղ լավ կլինի։ Ասում են լավ կլինի, վերջը լավ կլինի։ Ինչպես միշտ։ Վերջը միշտ լավ է։ Հա։ Ասում են։ Լավ կլինի, որն է։ Հա, ստե։ Այդպես տուն չկա, որ վնաս կրած չլինի։ Ոնց չկա։ Ես մեկ էլ մի 5-6 միլիոնի վնաս եմ կրել։ Այ դեպուտատ, ես ինչ եմ ասում, ասում եմ, այդպես տուն չկա, որ վնաս կրած չլինի։ Հատաները չես նկարել։ Կկաս ջերմոցներն է նկարել փոխած։ Ձեր ստոլբեկն էլ է փտած։ Բա ինչ է։ Բոլորը։ Այս ցույց է տված, որ թազա փոխած է սա։ Ուր է էսի թազա։ Օրենքով տված է։ Մարդկանց վարկերն է փոխել։ Մի հատ ստոլբա նկարել են, տարել են, ցույց են տվել, էլի գյուղը փոխած է։ Մի հատ են փոխել, են նկարել, տարել են։ Ինչ եք ուզում ախպեր։ Հիմա իսկական ժամանակն է սաղ նկարել, սաղ ցույց տալ, որ ոչ մի ստոլբա չի։ Խնդրեմ։ Հեսա։ Կարա դարայք, Շամշյան ջան։ Էսի իրավունք ունեն այս ստոլբի վրան տանել։ 1, 2, 3, որ մեկն է փոխած։ Այն մեկն է թազա դրած։ Մնացածը նման նույնն է, նույն, նույն, նույն ֆորմա, հին սիստեմ։ Նույն ձևի։ Հարկե մի խոսք։ Իրա, սա ախպերս, իրա տան կրիշը։ Գիտեմ, գիտեմ։ Նկարես մի հատ, էլի։ Այս պահին գտնվում ենք Արմավիրի մարզի Մեծամոր խոշորացված համայնքի Վարդանաշեն բնակավայրի 9-րդ փողոցում, որտեղ բնակչի տան տանիքը երեկ մի քանի վայրկյաններում, տեսեք, քամին ինչ արել, ամբողջ տանիքը, այն որ ասում այս վերցրել ու ավիրել է, ակնհայտ է։ Հիմա ժամը քանիսին էս եղավ երեկ, դուք տունն էիք։ Ցերեկվա կողմն ա եղել, մոտավորապես ժամը 4, 5-ի մոտ է։ 4-ից հետո է եղել։ 5-ին, մոտավորապես 5-ի կողմերը ես տանն էի, պատահական դուրս եկա, Հա։ ու այդ ժամանակ շորերս էի ուզում հավաքեի լվալ։ Ու այդ ժամանակ տեղի ունեցավ Տեսաք այս ամբողջ Ամբողջը ես տանիքը։ տեսել եմ, ականատես ես եմ տեսել։ Ամբողջը տեսա, դուրսը կանգնած, բայց ոչ մի բան չեմ կարող Ժամը անել։ 4-ի սահմաններում մի քիչ կարող է ավել կամ պակաս։ Տենց կարելի ասել 4-ի 5-ի մոտ Հիմա հո դուք էլ հոսանք չունեք։ չունենք, հիմա չունենք։ Ոչ մի անգամ հոսանք չունենք։ Իսկ վարչականի ղեկավարին կամ Մեծամորի քաղաքապետին դիմել եք, ասել եք։ Ասել ենք, բոլորը գյուղը, ասենք, դիմել ա, որ Արմավիրի մարզում չկա հոսանքը, հոսանքը սաղ զրկված են, կեսը ունի, չգիտեմ, Մարգարայի կողմից է, կեսը չունի հիմա։ Հիմա խնդիրը սա է, 4-ի 5-ի կողմի ընթացքում տեղի ունեցել այս աղետը, ես իմ անձամբ աչքերով տեսել եմ, թե ոնց է պոկում։ Լավ, հիմա ամբողջ տանիք, կարելի ասել ընդհանրապես տանիք չկա, տանիքը լրիվ ավիրվել է։ Ստե ոնց են կանցնում ժողովուրդ։ Էյնան, սենց չէ՞։ Դե ցեխերի մեջ վա նայեք։ Ժողովուրդ ջան, ամբողջ տանիքը խեղճ մարդու։ Այն որ ասում եմ, մարդը նայում է, թե վայրկյանների ընթացքում իր կառուցած տունը, քրդինքով կառուցած տունը քամին ինչ անում։ Ու հիմա երեկվանից ոչ հոսանք ունեն այս մարդիկ, ոչ էլ։ Ստե նայ։ Խեղճ մարդիկ։ Սաղ թափել ա տանիքի հերն անիծել ա քամին։ Խնդրեմ։ Ներս մի րոպե։ Կարող եք ներս էլ նայել, բոլորը սաղ վնասված, սաղ տանիքը մի րոպեում, ասենք, այդքան տարվա աշխատանքս մի րոպեում հոտը խնդրեմ։ Ուժեղ քամ էր, չէ՞։ Ուժեղ, դաժե փոթորիկ չէի տենում, մարդուն չէի տենում։ Համ քամի, համ անձրև։ Տունը դառել է արդեն բաց, այն որ ասում է տուն բաց երկնքի տակ։ Տունը դառել է բաց երկնքի տակ, Շամշյան ջան։ Կարող եք ներս էլ նկարել։ Սա կրիշը, սա ավիրվել է, սա, ասենք, չարչարանքը, սա բոլորը միասին մի ակնթարթում, ոչինչ Վայրկյանների ընթացքում։ Վայրկյանների ընթացքում տունը վերածվել է ջարդոնի սա։ Բոլորը։ Լսում եմ։ Խնդրեմ, եթե կարող եք, այստեղ էլ կարող եք գալ Մի րոպե։ նկարել, Շամշյան ջան։ Սա բոլորը, սա մի վայրկյանում սարքել է։ Էս էլ խոհանոցն է, չէ՞, Էսի կողմը։ խոհանոցն է, սա է բաղնիքն է։ Իհարկե բաղնիքի պատոլոկը էյանից է պոկե, էլի, սաղ միանգամից սենց, չգիտեմ։ Էսի միլիոնների ծախս է, այ քո ցավը տանեմ։ Այդքան ծախս է, այդքանը արել եմ, այդքանը աշխատել եմ, այդքանը քրդնել եմ, չեմ քնել, սարքել եմ, ահա, նայում ես, թե ոնց է։ Բնության դեմ, բայց դե լավ կլինի, որ գոնե օգնեն, էլի։ Դե կառավարությունը թող որոշի, բա գոնե օգնի, չգիտեմ, այսքանը սարքել եմ, հիմա չգիտեմ ոնց կլինի, մնացած հարցերն էլ Աստված գիտի, կառավարությունը ինչ կորոշի։ Եթե Աստված տա կառավարությունը օգնի, նորից պետք է զրոյից սարքեմ էսի, պարտադիր։ Չեմ կարող ասես թողեմ, 2 ամիս հետո ձմեռ ա դեմս։ Մինչև ձմեռն էլ անձրևներ ա։ Անձրևներ ա, անձրևները սա բոլորը կլցվի տունը։ Տեսնել կարաս նկարես, բայց վերևից սա ջուրը լցվե մեջը։ Նունան, մեջն էլ ջուրը լցված, խնդրեմ։ Սաղ մեջը լրիվ, լցվել ա պատալոկը, որ չկա արդեն, սաղ ջուրը լցվել ա, մնացածը բոլորը տենում եք, ակնհայտ։ Մի հատ։ Բնական աղետի դեմը ոչինչ չենք կարող անենք։ Մենք ենք Աստծու գրված օրենքն է և վсё, պետք է ապրենք իրա, ասենք, օրենքները, վերջ, Աստված ասում է։ Վայրկյանների ընթացքում այսքան ինք չարչարանքը սաղ կրիշը վերցրեց։ Ընդամենը Հենա նայ տես էս։ Բոլորը սաղ, թող ասենք տենան, բոլորը սաղ այտենց եղել է։ Հիմա ես չգիտեմ այսքանը կառավարությունը ինչ կորոշի։ Գոնե հատուցում տան։ Ես էսի իմ Մացերալը որ օգնեն, գյուղի ժողովուրդը որ ասում է, ժողովուրդը կայնացել։ Գյուղը այդ թասիբում մնացել է, գյուղում այդ թասիբը։ Ասում են ես կօգնեմ։ Ժողովուրդը իրար գլուխ կհավաքվի։ Կօգնեն, ասացին մենք եթե մատերիալը լինի, մենք կգանք բոլորը, սաղ կօգնենք, սաղ սվարկեքն ամեն ինչն էլ կհավաքենք, ձեր տանիքը նորից նոր տանիք, նոր, ասենք, ավելի որակով։ Հիմա կառավարությունը թող որոշի, եթե կօգնի, ես ուրախ կլինեմ, կսարքեմ, էսի նենցա որ չեմ թողելու, սենց մնա։ Մնացածն էլ կառավարության խղճին է։ Ահավոր է էսի լրիվ, ահավոր է։ Չգիտեմ։ То լավա մարդու բան չի եղել։ Ես եթե ներս ելնեի կմնայի տակը։ Այդ վաղ հելել եմ դուս ու սկսվա։ Ընդամենը սեկունդների տարբերություն է։ Հա։ Դու գնա մի հատ կոպետ հատարուկ նորմալ բան-բաներ կոպիր միջև գա։ Են գառն մորթա չկա, չկա, այսօր խմել օր ա, սաղ վարի ա գնացել։ Բայց հո իմ ուպեշ Հիմի էս էլ ա, ուր ա, Էսի որ փողոց։ Սա 8-րդ փողոցի առաջին նրբանց երկրորդ տուն, չէ՞։ Կողմերի վրա ցույց տան, հա, կարկուտի։ Էսի էլ չէ աճի, չէ՞։ Всё, էսի արդեն։ Չէ, էսի չէ աճի, չէ։ Կողմերը սա վարս։ Հա, մեր 5-րդ փողոց, երկրորդ անգամ Ընդհանուր կրիշը սա հանեիք ցրել։ Այսինքն պիտի թազը փոխես, էլի։ Պիտի թազը փոխվի։ Ստեղ եկե նայել ենք մարզպետարանից։ Ոչ մեկ էլ չի եկել, պիտի տանք մենք դիմումը ներկայացնենք իրենց։ Իսկ հոսանք ունեք։ Չէ, որտեղ։ Դուք էլ չունեք։ Այլ հոսանքի կաբելները կապես հա։ Լարերը կտրված, սա ջարդած, հեսա շիֆերն էստե է, հենա, այն ծառի վրա նայել է։ Հենա, սա ջարդը թափեց ծառի վրա։ Էս է։ Ծառը լայնա կոտրե։ Շիֆերը միջև մեծ Էսա ծառը հայտ եմ ասում։ Հա, էսա։ Ա, էսա։ Ա մի վայրկյան, այսպես ֆռում է, այսպես ֆռում է թամը։ Այս լար, մա, սա փոքր թափեց ասել։ Հա, բա կփոքի բան չկանի։ Պետք է կարգին կապնվի, ժեշտ տրվի։ Հա, Մեռնեմ քեզի կողն էլ պետք է ֆրանկտոն շարվի, որ այս կրիշը օդ չմտնի։ սա Սա ավիրել է, Այս սա եկավ հնդածտե։ Նայել է։ բայց ամենաահավոր դերն է։ Շիֆերը։ Մեկ էս թե դուրսը կայնած էին։ Էսի ձմերուկ Եմիշի դաշտ։ Եմիշի։ Հա, էսի եմիշի դաշտերը էս սաղ փչացել է բերքը։ Փչացել է։ Էն էլ էն էլ բիբարա, չէ՞։ Էսի բիբարն է, էլի ոչինչ փչացել է։ Էլ ոչինչը ո՞րն է։ Արդեն ոչինչ փչացրել է բոլորը։ Էս էլ Սկսումից խփտում է, սա գյուղացիք վարքով, պարքով արել։ Հիմա էսի քանի հեկտար կլնի էսի։ Շամշան ջան, էս ինչ ցույց ենք տալը 10%-ն է։ Սա ավիրվել է, այ ցավը տանը։ 3 հեկտար հող ենք դրել վարքով, այս ամսի 16-ին վարքի օրն է, սա եղածը ջարդել է։ Էսի այն դիմացն էլ դաշտ ունեմ, եմիշները հասած մեջը սաղ ջարդել է։ Առաջացել էլի, այս կողմը Սա ավիրել է Շամշան ջան, ես չգիտենք ինչ պիտի անենք։ Վարքերն էլ մի օր ուշացնում ես, գցում են չեպեի տակ երաշխավորներին, մեզի իրար են։ Այն որ չի վարե մնացել ենք, եկե ակը, որ պիտի ապրանք ծախենք, նավարդ պահենք, վարք փակենք, պարկ տանք, տրակտորիստա, դեղա, էս վիճակն է։ Ախպեր կրիշ Այ ցավը տանեմ, լենսը բերք չկա արդեն։ Հեն Դրա առաջացին դե տելեֆոնի տակ եմիշ ունեմ դրած։ Դու սաղ էլ նույնն է, այ ցավը տանը։ Տարբերություն չկա, սաղ նույնն է, նույն բերքն, ինչ տարբերություն, եմիշա, բիբարա, ձմերուկա, սաղ ավիրվել է։ Բանկերից 4-5 միլիոն փող ենք վերցել, հող ենք մշակել, որ համ նավարդ պահենք։ Որ բանկն է ձերը։ Կարմունջը, հիմա Կարմունջ բանկն է։ Կարմունջը արեգակա սարցել օկտոբեր։ Ամեն մեկից չհաշված էլ է, սենց շի վարը չգիտենք ինչ պիտի անենք։ Ոչ չեպե ունենք, ոչ բան ունենք ախպեր։ Բայց այսօր ոչ բան չունենք, որ կարողանանք ծախենք այդ հարցերը լուծենք։ Սա պիտի քանդվի։ Էս էլ չես կարող ոչ մի բան անես։ Ոչ այն սեզոնն է, ոչ գումար կա, ոչ չգիտեմ, էս էլ չես էլ կարա դնես, որ ինչ-որ եկամուտ Էսի պիտի քանդես, մյուս տարի թազա ցանես, չէ՞։ Հա, էլ վсё, էս տարի պրծավ։ Գոնե մի քիչ բարեխիղճ գտնեն, վարկերս ժամկետ տանք, գոնե կարողանանք Հա, սառեցեն մի գոնե 3 տեղ տարի, կաշխատենք 5 տարի։ Նավարները, գոնե ապրենք, նավար պահենք, մինչև տնանք ինչ։ Հիմա էս ինչ է։ Էսի Բադրջանն է։ Այս ինչ սա ծեծված է։ Էս դիմացը 1 հեկտար բադրջան ունեմ, սա սես բադրջանները վրեն, որ պիտի հավաքեմ մի քանի օրից, սա ջարդը թափել է։ Մի հատ կարկտական չաշխատեցին, կարկտականները լուծարեցին, Ստեղ նախկինում եղել է կարկտական։ Մինչև այդ կարկտականները անցած տարվանից լուծարեցին, մինչև մի կարկուտ չէր եկել։ Այդ կարկտականները չաշխատավ, կարկուտն եկավ։ Այսինքն, եթե կարկտականները գործեր, Հա, ահագին էլի գոնե օգուտ կտար էլի։ 50% օգուտ կտար, եղածը կարող էինք գոնե վաճառեինք։ Բայց մի ինչ է եղել այդ կարկտականները։ Լուծարել են, տվել են համայնքներին, չգիտեմ, մի խի չի աշխատում, ասում է մեջի եղածները պիտի դա սարքելով գալիս են, նոր են որոշել, որ տվել են համայնքներին։ Այսինքն պիտի գործեր էլի կարգ Հա, պիտի տակա։ կարգ տականա էլի գործեր, էլի գոնե որոշ չափով ահագին կպահեր, ոչ թե այս իրավիճակը գլներ։ Չեն էլ հասկանում։ Ասենց Շամշյան ջան։ Միլիոնների վնաս է գյուղացին կրել։ Բայց այդ կարկտակայանը պիտի գործեր էլի ուրեմն։ Կարկտակայանը եթե գործեր, որոշ չափով էլի ահագին օգուտ կտար, բայց ընդհանրապես Կկրակեին, այդ ամպերը կցրեր, չէ՞։ Вообще չկար։ Բա։ Շատ ժամանակ դնում ահագին օգնել է, մանրցրել է կարկուտը, չի, սենց չի ավիրել։ Միս ինչա տոննաներով բերքեր։ Էս Արվեյանն էլ էլի իմ հողերն է, մշակովի սաղ, Բադրջան, Էս այս ինչ էր, սրանք ինչ էր։ Էս եմիշ է։ Հա, եմիշ են, սաղ Եմիշ։ պարկած է, փչացել։ Գյուղացին ինչ անի էլ։ Վարքով, պարքով մեծև յոլա են այդ մարդիկ։ Սենց։ Էս այն նույն, այնտեղ էլ էլի նույն վիճակն է, ոնց որ ստեղ։ Հələ թե նայ, ահա։ Նայ։ Էս սենց կարկուտը ծեծ է, սաղ էսի արև, երկու օր սենց արև արեց, սաղ վառվելու է, չորանալու է գնա։ Նստեն այ սաղ։ Մարդկանց ամիսների աշխատանքը մի վայրկյան 20 րոպեվա մեջ ավիրվավ։ Ահա։ Էլեկտրասյուներն էլ այս ա շուռա տվե։